Հոգնիսի մեկին, ժամը 11-ին։ Հադրուցի երեխաները սիրով հրավիրում են Օղակաձև այգի, նշելու երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ Սիրելի փոքրիկներ, դուք ունեք բացառիկ հնարավորություն դիտելու Թումանյանական կերպարների թատերական ներկայացումը Հադրուցի բարբարով, մասնակցելու Հադրուցի երեխաների ստեղծագործական խմբերի վարպետության դասերին։ Մեծիկներ ու փոքրիկներ, սիրով սպասում ենք Հադրուց մեծ երազանք խորագրով մեր տոնական համերգին վայելելու ազգային երգն ու և հաստատելու հավաքական հիշողությունն ու հայրենիքի ամբողջականության գաղափարը։ Համերգի կազմակերպիչներն են IUV հասարակական կազմակերպությունը, Դիզակ Արտ մշակութային երիտասարդական կենտրոնը և Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբը։ Աջակիցներ՝ Երևանի քաղաքապետարան, Apache ընկերություն, Թեքեյան կենտրոն հիմնադրամ, Flagman ռեստորան, ինֆորմացիոն գործընկեր, La Media online հարթակ։ Ես, դու, մենք միասին կարող ենք։